Բարի ուշ երեկո։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, Մասիսի քննչականից քիչ առաջ դուրս եկա։ Երեխաների հորեղբոր հետ քննչական գործողություններ էին կատարվում։ Հիշեցնեմ, որ այսօր որոշում կայացվեց վարույթը փոխանցել Վեդու քննչականից Մասիսի քննչական։ Հիշեցնեմ, որ երկու հոդվածով է վարույթը իրականացվում։ Առաջինը թարմ դեպքը 3 տեղի ունեցած դեպքն է, ոստիկանի հետ միջադեպն է, երբ որ հեռախոսազանգ է եղել եւ այլն, Թովմասը պնդում է, որ իրեն ոստիկանը հայհոյել է, որի պատճառով ինքը գնացել է եւ հարվածել է ոստիկանին, այնուհանդերձ լարված վիճակը այստեղ չմոռանանք Թովմասի, ոստիկանի նկատմամբ բռնության հոդվածն է, գումարել են նաև են մի քանի օր առաջվա ապրիլի 26-ի վարույթը, երբ որ ենթադրյալ դանակահարության դեպք էր եղել Թովմասի կողմից, երեխաների հորեղբոր կողմից, այն ժամանակ դեռ ազատության մեջ ֆրֆռացող իր եղբոր երեխեքի նկատմամբ սեռական ոտնձգություն կատարած անձի նկատմամբ։ Մի շատ կարևոր հանգամանք ի հայտ եկավ այսօր, ուզում եմ դրա մասին խոսել, իհարկե շատ մանրամասներ չեմ ասելու, հատկապես առերեսման քննչական գործողությունից, տեղի է ունեցել հարցաքննություն եւ առերեսում, տվյալ ոստիկանի հետ հատկապես առերեսումից, նաեւ նախաքննական շահի հանգամանքը հաշվի առնելով, հատկապես մյուս կողմի նկատառումների եւ պարզաբանումները չեմ ներկայացնելու, բայց մի շատ կարևոր հանգամանք այնուհանդերձ կներկայացնեմ։ Ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք իրավիճակ, երբ որ լարված վիճակ է, դեռ պարզ չէր, որ նախաքննությունը այսպես դրական ուղղությամբ է գնալու, այսօր մենք տեսանք, որ կալանքի տարան երկուսին էլ, ոնց որ թե կալանավորվեցին, մեկինը լսեցի, մյուսինը չեմ լսել, բայց ենթադրում եմ, որ այդպիսի որոշում պետք է որ կայացված լինի։ Լարվածության, գերլարված վիճակ, երեխեքից մեկին առնվազն մի անգամ տարել են, այդ հանցագործի դիմաց նստացրել են առանց որևէ հարազատ մարդու, առանց որևէ ծանոթ մարդու եւ այդպիսի առերեսում են արել էլի ովս չի տեղավորվում պրոստը էլի ոնց կարելի է այդպես մարդիկ լարված են, ինչ-որ քննչական գործողությունների են հրավիրում, ուզում են հասկանան փաստաբաններին տեղեկացրել են թե չէ, նաեւ հաշվի առնենք, որ ասենք մարդիկ մարտավոր չեն իմանալ եւ չգիտեն էլ որ քննչականը առանձին մարմին է, ոստիկանությունը առանձին մարմին է, ամեն դեպքում ընդունենք, որ տհաճ միջադեպ է տեղի ունեցել, միջադեպ է տեղի ունեցել, որ հաստատ կարող էր եւ տեղի ունեցած չլիներ, այսպես ասեմ։ Բայց մի կարևոր բան ասեմ, էլի, մի հատ այդ պահը ֆիքսենք, էլի։ Պատկերացրեք, հորեղբայրը գնում է ոստիկանի հետ խոսելու, որովհետև պարզաբանման հարց կա ասենք։ Էական էլ չի։ Լարված, ջղաձգված, կանչում են հարցաքննության, վատ փորձ կա, եւ այսօրվա այդ պաշտոնակություններն են, կարծեք թե անուղղակիորեն առնվազն հաստատում են, որ ընդունում են, ինչ են անում ստեղ։
ընդունում են, որ քննությունը մեղմ ասած արդյունավետ չի եղել, նորմալ չի եղել, մարդիկ բորբոքված են։ Ուրեմն հենց տեսեք, այստեղ մի հատ պատկերացրեք, գնում է այս մարդկանց տեսնում է եւ տեսնում է կողքները կանգնած արտահայտությունը, եկեք հասկանանք, որ ֆիզիկական առումով, այնպես չի որ մեկ խումբ դիտենք, բայց ընկալման տեսանկյունից նայեք, ֆիզիկապես 1 մետրի վրա, 2 մետրի վրա այդ ոստիկանի հետ որ հարցեր կային։ Տեսնում է ում կանգնած, օրինակ ձեր պատկերացմամբ ում կանգնած։ Այդ երկու ստահակներից մեկին։ Պատկերացնում եք ինչ աշճանա մարդու արյունը խփելու գլխին։ Պատկերացնում եք ինչ աշճանա մարդու արյունը խփելու գլխին։ Ինչ ասես մտքով կարար ասներ։ Իհարկե կարելի է հիմա պարզաբանել, հասկանալ, որ դա կարող է նաև պատահականություն լիներ, օրինակ, որովհետև այդ տարածքը կողքը քնչականն էր, կարող է քնչական։ Էական չի։ Եկեք այս մասը չդիտարկենք։ Օբյեկտիվ իրականությունը չդիտարկենք։ Մարդու սուբյեկտիվ ընկալումը դիտարկենք։ Լարված ներվերի վրա ինչ որ բան կատարվում չի հասկանում, լավ է թե վրասպա խերա թե շառա։ Այսօր մենք տեսանք վերջապես նորից ասեմ, որ սա էլ տեղից շարժվեց։ Բայց այդ մարդու սուբյեկտիվ հոգեբանական վիճակը մի հատ պատկերացրեք, եւ մեկ էլ գնում է ոստիկանի հետ խոսելու, տեսնում է, այդտեղ կանգնած է այդ երկուսից մեկը, որ այսօր կալանավորվեց, բայց ասենք ոնց կարող էր 3 ազատության մեջ լինել։ Այս պահը դուք պատկերացրեք։ Այս հանգամանքը ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք։ Այս է վիճակը։ Այս սա չգիտեմ, էլի տենց Աստված հերու պահի բոլորից, որ ասում եմ, թշնամուց չեմ ցանկանա նման իրավիճակում։ Անօգնականության, անարդարության, ահավոր խայտարակության զգացում։ Ես հույս ունեմ, որ թե այն բուն վարույթով, առաջի հերթին այդ վարույթով, ամբողջական ճշմարտությունը կբացահայտվի, ես տեղակ չեմ, արդեն տեղափոխվեց վարույթը, թե չտեղափոխվեց վեդից ավելի պրոֆեսիոնալ քնչական կառույց, տեղակ չեմ, ավելի պրոֆեսիոնալ նկատի ունեմ կառույց, որը որ գիտի ինչպես նման դեպքերում անչափահասների մասնակցությամբ, որ չի տանում բռնաբարին շատ կներեք էլի, դեմը նստացնում է երեխու, ասում ու տենց օտար մարդկանցով անչափահաս երեխա ասում դե պատմի։ Որ օգտվում է քերական դատավարության օրենսգրքով նախատեսված գործիքակազմից։ Մեկը մի սենյակում անում, մյուսը մյուս սենյակում անում, հոգեբան է աշխատում, հոգեբանը կոնտակտ է ստեղծում։ Փաստաբան կարող է լինի, օրինական ներկայացուցիչ, այսինքն տենց է ձևը։ Դա այն որ վիճարկման հարցել չի էլի։ Եվ այս պայմաններում այս հոգեբանական վիճակով, այս վիճակը տեսնելով մարդը մեկ էլ գնում է ինչ որ բորբոքված զրույցի արդյունքում էլ ավելի բորբոքված վիճակում եւ մեկ էլ այնտեղ տեսնում է այդ մարդուն։ Հույս ունեմ, որ վաղը արդեն համապատասխան որոշումները կայացվեն, մեղադրանքի հետ կապված որոշումները կայացվեն, խափաման միջոցի հետ կապված որոշումները կայացվեն, հույս ունեմ, որ դրանք արդարացի որոշումներ կլինեն, ամեն դեպքում մենք այս իրավիճակից սա էլ համարում ենք սրանից բխող ես, երեխեքի հետ կապված վիճակից ուղիղ բխող իրավիճակ, ես էլ իմ ընկերներն էլ մենք փորձելու ենք մեր ուժերի ներածին չափով օգտակար լինել ամեն ինչ անել։ Այսօր օրինակ ես մի բան էի նկատում, քննչական կոմիտեի ղեկավարը շատ չեմ հասցրել հետևել, բայց անընդհատ այս հարցով զբաղված, բայց քննչական կոմիտեի ղեկավարը մի միտք էր ասում, բառացի չեմ ասի, ասում է, այս ինչի sense PR արել, այս PR բառը չէր օգտագործում։ Հանրային հնչեղություն արհեստական տվեցին, մարդ չի հասկանում թե ինչի, մոտարապես sense է։ Հենց էսա հարցը էլի, հենց էսա հարցը։ Ինչի։
Ինչի։ Պարզ է պատասխանը։ Նրա համար, որ մեր երկիրը նորմալ ապագա ունենա։ Մեր բոլորի երեխեքը, այդ թվում նաև ինքը եթե երեխա ունի, Աստված պահի իր երեխեքը, բոլորի երեխեքը։ Սենց իրավիճակների ոչ թե չբախվեն, այլ կիլոմետրերով հեռու լինեն։ Մենք լինենք առողջ հանրություն, որը զրո հանդուրժողականություն է ցույց տալիս այս բաների նկատմամբ, ու եթե Աստված չտա մի տենց այլանդակ դեպք կա լինում, անմիջապես արդյունավետ քննություն է իրականացվում, մարդիկ անմիջապես մեկուսացվում են։ Ոչ թե ամիսներով ընտանիքի աչքի առաջ են լինում։ Այս դրա համար, պարզ բան է դա, բարդ բան չի, այն դրա համար։ Քաղաքականացվածություն, լավ, ինչ շահ ունի Իսուսի, ինչ շահ ունեմ ես, աղջիկները, փաստաբանները, Էլբակյան Վարդուհին, Մարտիրոսը ինչ շահ ունեն, որևէ մեկս օրինակ, ասենք, քաղաքականացման մասին են խոսում, քաղաքական process է հիմա ընթանում, որևէ մեկս որևէ քաղաքական ուժի մաս են, կտրությունների ենք մասնակցում, մեզ PR-ում ենք, որ մեզ ընտրեն կամ ինչի համար։ Իրանք էլ ախր, չգիտեմ, այսօր ես հասկացա, որ իրանք էլ մտածում են, լավ էս մարդիկ, այդ պարզ պատճառով։ Այսօր հասա է, ախր։ Այս մասիսն էլ Երևանին մոտիկապես ճանապարհները չես հասկանում ուր բերեց։ Դա ոնց որ թե Թովմասի տրամադրությունը շատ պարզ է, որ հոգեբանական վիճակը պատկերացնում է։ Այսօր ասեցի, դե տեղակ չէր, որտեղից տեղակ ուներ։ Ասեցի, որ ոնց որ թե քննությունը արդյունավետ է, կալանքի են տարել, կալանավորել են։ Պաշտոնակություններ են եղել, որոնք որ կարծում եմ գնահատական են նրա, որ այստեղ տեղի է ունեցել սխալ քննություն։ Չգիտեմ, ես չեմ էլ տեսել դրան բացատրություններ եղան թե չեղան, բայց ամեն դեպքում դա դրա մասին է վկայում, ուրիշ ինչի մասին է վկայում։ Եվ որ մարդիկ ստիպված չլինեն էլի այդպիսի երկընտրանքի առջև կանգնեն էլի երբեք, որ պետությունը իր գործը անի։ Դրա համար ենք մենք կռիվ տալի, մեծ հաշվով բոլոր հարցերով։ Մենք էլ երեխեք ունենք, էական չի, մեր երեխեքն են, մեր հարևանների երեխեքն են, մեր հարազատներ, մենք մի սոարյուն ենք։ Հետո ինչ որ հիմա այս այլանդակ վիճակում ենք, այտենց գոյաբանական հարցերի առաջ ենք։ Այն ժամանակ, երբ որ Աստծո հաջողությամբ, Աստծո միջամտությամբ, որտեղ ոնց որ թե դա մնացել էլի։ Այս հարցերը լուծվեն, մենք պետք է ինչ որ արժեք տեսնենք էսի հետ։ Պետք է մեր գոնե այս հարցերը միասնական լինենք այս հարցերը։ Զրո հանդուրժողականություն եւ բացարձակ արդարացի եւ արդյունավետ եւ արագ եւ հասկանալի քննություն պետք է իրականացվի։ Էսա։ Սրանով երևի թե ավարտեմ, մի հատ հասկանամ, ես ուր հասա։ Նավիգատորով փորձեմ ճանապարհ գտնել դեպի տուն, վաղն էլ էլի մենք ունենք քնչական գործողություններ։ Ես ձեզ տեղակ կպահեմ զարգացումների մասին, այսքանը շնորհակալություն, հաջողություն։